Jeg var her med nummer, mit brød, ikke kunne jeg ikke kunne stå. Hvad er det der? Vi på USB samme vagn, en rytme, en rytme. Vi kigger. Պատրաստ երեխեք, գնացինք նորից աչով, ի պամ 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 պարոտ, ի ստամ, մի հատ էլ, բայց ավելի մաքուր ու ձերքերով, հա, հինք, վեց, յոտ, ուտ, պամ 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 տան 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 ստեպ, ստամ, եկիք ձերքերն է ավելացնենք, հա, հինք, վեց, յոտ, ուտ, ռս, պամ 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 պամ, բեք, շարունակենք ստերից, աչով առաջ են գնալու, հինք, վեց, Ելուս չունեմ, արդեն մեռնում եմ։ Երեխեք, մեռնել չկա։ Հա, բայց ինչի չկա որ։ Զինա ջան, ոնց որոշել ես, տենց էլ արա, ցավը տանու։ Զզվում եմ քեզանից հրաջ։ Երեխեք, մրցույթ ենք պատրաստվում, պետքա հասցնենք։ Երեխեք, եկեք մրցույթից թռնենք։ Գիշ այս տղեն։ Ոչնայեր երազում են հասնել մրցույթի, դու թռնում ես մրցույթից։ Հա, դե մենք էլ ունիկալ կլինենք։ Չի լինում տենց։ Հա, տենց իսկականից որ ունիկալ կլինես։ Ունիկալ գիր։ Եկեք այսօր իսկականից վերջացնենք, էլի։ Հեսա այնքան ենք փորձանելու, ավելի փուճ ուրանամ, երեխեք։ Լավ։ Գնացեք հանգստացեք։ Այո։ Կայլարա վերջին փորձի։ Կայլարա վերջին փորձի։ Ընկեր Պապյան, երբ եք գալու մեր պարանայք։ Մի քիչ նստացրեք, կգամ քնեմ, արյուշ։ Խնդրում եմ էլի, դուք եկեք նստացեք։ Այնտեղ մարդիկ կան, այ իրանց իսկականից պետք է մեր լավ նստացնել։ Բայ, բաշի ազում Մաղարիչյանս։ Ինչի համար։ Դե որ Արուշի ձերից բրծար։ Ես չնեի, դուք ամբողջ գիշեր փորձ էի կանելու։ Ավ ասեց։ Դու չներ ես մեծ հաճիկով ամբողջ գիշեր փորձ կանեի։ Ավ մի դեր եք միոպես տո։ Տղեկ, ես ահավոր արագ եմ ցայվում, 3 րոպեա, ես շուտ ցայվեմ գամ։ Ինչ ես խոսում, ես եկա ճանը 3 րոպեում ոնց ես լվալու։ Տղեկ, ամեն արագը ես կցայվեմ, իմ ճանը փուճուրը։ Քո ճանը փոքր չի, քո ճանը քիչ է։ Ա, դե փաշի քետ։ Մի հատ արագ անցա քլը պարասրա։ Ես համաձայն եմ, առաջին է դու մտի, վայ։ Լավ, լավ, վերջ, բարի գիշեր։ Դե կներեք, լավ, մարդ, որ ամբողջ օրը պարի մեջ է լինում, անկախ իրանից պարկաստեղն էլ է պարում։ Գարիկ, ես էլ ամբողջ օրը բոքս եմ պարապել։ Հիմա ինչ անեմ, պարկած տեղս էլ պարապեմ։ Կամ ես էլ եմ պարում։ Ինչի պարկածս տեղը չեմ պարում։ Քեզանից ինչ պարում։ Իե, օպլը, տեղերի մեջ խփոցի չկա։ Խնդրեմ։ Բայց դու պատկերացնում ես։ Հիմա էլ սա, արա, ես չեմ ասի, ճակատին գրածը ես չեմ հասկանում։ Սոնա! Սանկերուտ ինչ ես վերջել բերել, Սոնա, Սոնա! Սոր! Գոգ, չգնամ ասեմ ձենները կտրեն։ Չէ, ինչի,
Որովհետև այդ բարի դեմքով որ գնաս ասես երեխեք ջան խնդրում եմ ձեններդ կտրեք, այդ նույնն է ոնց որ ասես երեխեք ջան խնդրում եմ ինչքան ուժ ունեք քնա հարամ արեք մեզ։ Դա ռոս։ Ո՞, շուտ արա գնա, գնա շուտ արա գնա ասա դու ձենները կտրեն, բայց աչքերդ փակներս կմտնես, եղավ։ Ահա։ Սենց լավա թե երկու աչքեն փակեմ։ Ապես ու նրա համար եմ ասում, որ շոշափելով իրաց ման չի գամ։ Շոշափելով պետք չի մանգալ։ Դրան մոտից գորա երեխեք ձեններդ կտրեք ու հետ արի քնի։ Լավ, եղա։ Դուրը շոշափի, այդքանը ասա ու հետ արի։ Ոայ մեր ասա։ Երեխեք տկլոր չեք, չէ՞։ Բայց ոնց որ տխրեցիր, հա։ Չէ, չէ, ոչինչ, նորմալ է։ Ներում եմ։ Երեխեք, կարամ ձեր այդ մնա մի քիչ ուրախանանք, ուղղակի տղեք հետ ինձ անկապ է։ Արի իրար ջան։ Վախազիր ջան։ Հասկացա։ Բայց արդեն ոնց որ ահագին ուրախ անցնում չէ։ Սլավիկ, ինչ ես մտածում։ Մտածում եմ, ինչ մտածեմ։ Դու տարբերակ ունես, ասա այդ մտածեմ։ Սլավիկ, դու ես ձեները չես լսում։ Լսում եմ, բայց ո՞ չեմ գնալու Գոքորի քարոջ լեհել։ Սիրուն չի էլի նելի։ Բայց ինչի սիրուն չի։ Ցինանա։ Պատասխանի։ Կամ չէ, անջատիկ ցիմիկո մեթեր աղջնեց։ Չպատասխանես, ես գիշերվա միլիարդին հերնելու ագա։ Պատասխանի, ավելի լավա պատասխանի։ Հաձին։ Կար, հրաչին դուր էլի։ Եթե հրաչը կարողանար վերցներ, ես էլ չէի վերցնի էլի։ Նենց ինձ կարողա հաճելի է, հա, հրաչի ինքնա պատասխանի չլինի։ Ինչի հրաչը ուր է։ Աղջիկների մոտը։ Ինչ աղջիկ։ Ասել են մնացածներ ասել են։ Ցնդել ես դու արա, չասես ոչ մի բան։ Կարիք ամեն ինչ ասա, ուր է հրաչը, ինչ աղջիկ։ Ձին ջան, Գոքորը չի թողում, որ ամեն ինչ ասեմ, արի այսքանով եզրափակվենք, լավ։ Ցնդել ես դու արա, ինչի տենց բան ասեցիր, ուզում ես Դինան հրաչից հիասթափվի, հրաչը մնա տանը։ Հրաչի ինչի պտի մնա տանը։ Հրեսի չիչ, արա բել դրան ով ա ուզելու։ Արա ես իրան ասում եմ աչքիր էտ կպակնես, ինքը գնացել բերան նա բացել։ Հրեսի ճան, ես իչ տիպեք, իչ լավան էլիս ասեց գամ ձել մոտ։ Գոքոր ճան, հակնված էին։ Սլավիկ։ Ես էլ եմ հակնված, Գոքոր ջան։ Հարյուշ։ Կարիկ, որ ես զանգում եմ Գոքորին, դու մի վերջո էլի։ Լավ։ Հարյուշ։ Հայ, Գարիկ, նոր ասեցի։ Ես ասեցի երևի խելքդ գլուխը հավաքեցիր։ Գոքոր, չհասկացա։ Ես իմ տեքստը դու ես ասում, էդ ես չհասկացա, ես ժամին ինչ եք եկել։ Ինչի, խանգարեցին ձեզ, հա։ Չէ, Դինա ջան, գիտես մենք ոնց ենք սիրում, որ մեզ քնա հարամ են անում։ Ամեն անգամ ուշքներս գնում է, հրճվում ենք ուղակի։ Բայց որ ուրիշ աղջիկները քնա հարամ են անում, ոնց որ նորմալ է, հա։ Արա ինչ ուրիշ աղջիկ, կուրը սա մեկ էլ իրա ընկերուին։ Ահա։ Երեխեք, ես ինչի եք եկել։ Եկել եք փորձ անենք։ Փորձ։ Դե փորձ արեք, տեսնենք։ Դե փորձ արեք, տեսնենք ինչն եք ջարդում։
Գոքոր, լավ, մի ճղայնացի։ Ուղղակի որ Գարիկը ասաց տանը աղջիկներ կան, ասացի գավի մի հատ իմ աչքով տեսնեմ, հա? Ես էլ իմ աչքով էլի։ Արի ուշին էլ էիր ասել։ Ես Անիտային էլ եմ ասել։ Եղեք ջան, առաջարկում եմ մետ կոֆե մոֆե խմենք, նոր անցնենք ձեր փորձերին։ Մեկը սեղանին մի բան կդնեք, ընդդեմ տեսել եմ լիքը առել եք։ Յա, արա դե, արա լավ էլի դե, արա։ Ասացին փորձը ստեղ է, հա։ Հա, բա ստեղ է։ Գնա ձեր բարի անսամբլի մյուս սամբլներին էլ հավաքի բեր ստեղ, որ այս տունը հեշտ քանդեք։ Նելի ջան, ուշադիր կլինես, թող գլուխ չպայեն, հա, թող նորմալ տեղը-տեղին պարապեն։ Լավ, Անիտա ջան։ Կսպանեմ ձեզ, այս ժամին ինչ փորձ։ Բայց ավելի լավ չի, ստեղ պարեն, քան թե տարը պարեն, մեզ քնահարամ անեն։ Սլավիկ, ինչի հիմա քնահարամ չեն անում։ Հաճոյնաց է դրես ճիշտ ասում։ Պիտի այնքան մնանք, մինչև փորձը անեն վերջացնեն։ Պատրաստ, աչո, 5, 7, բամ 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 Արա, ես ինչ թարսություններ, արա։ Գնացի։ Սլավ ջան, կարող ո՞վ դու էլ գնաս, մենք կփորձենք։ Չէ, չի լինի։ Արա, համ էլ ես չեմ հասկանում, ձեր պարի դասատունները ուր են, որ ինձ են բերես տեն ստացրել, Կարելի է ինչ-որ անենք։ Իհարկե կարելի է։ Հլը բերել է։ Ֆու, թթվել է։ Մենք ենք ստեղ թթվում, այ ախպեր, ուր մնաց այդ աղցանը չթթվի։ Ոխ, ես էլ եմ ուզում։ Բայց… Ոչ մի բայց, մենք էլ ենք սովար։ Երեխեք, այդ թթվել էր, ես ուզում էի տանը այդ թափեին։ Ախպեր, մենք կտանենք թափենք, դու հանգիստ էր։ Եթե իմ անայդ ես թթված բաները դուրներդ գալիսը, երեքվա բրինձը չէի թափել։ Երեխեք, բայց ոնց որ իսկականից թթվածը։ Ինչի շուտ չէիր ասում։ Մենք էլ ինձ ասել էլ ոնց էլ լինում։ Ռոց փոխի։ Պրոստը քիչ է էլի տղեկ ջան, ես Էրիկ չի լինի։ Երեխեք, մենակ ունակ Սլավիկը ոնց էր ուտում այդ աղցանը։ Բաղոր թունավորվի։ Հաբա դրա համար տվել ենք էլի։ Եսաք թունավորվի, շտապնգություն կկանչենք, իրան կտանեմ, մենք ենք գնակ տում։ Դե եկեք արդեն շտապնգություն կանչենք, մինչև հաստեն վատացած կլինի Սլավիկը։ Սլավիկ ջան, ի՞նչ կաս գիշերվա կես կանչելես, հա։ Մամիկ, զորքց թե դու գնացի քնել ես, բա տենց բան են անում, մամիկ։ Աբեր, երևի ուզում ես ասես են գյաչ քսող բրիգադ է, թե չէ ես ուրիշ զորք չունեմ։ Ոնց են, պարողները քո զորքը չեն, աբեր, մի բան արա, արա, սենց չի լինի, սրանք փորձ մորձ են անում, տրճիկ մրճիկ են տալի, ես է գնամ մի երկու ժամ աշկպցնեմ։ Ես չեմ ասում, դուք չեք… Աաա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 ա
դուք չեք կարում ինքնուրույն պարեք, որ Սլավիկը զանգում ինձ է կանչում, հա? Կար, կարող են աղցանից մնացած լինել մամիկին էր տարկուտի? Աղցանից մնացած լիներ ես կուտեի կպրստներ. Երեխեք, որ Սլավիկի վրա չի ազդել, մամիկի վրա էլ չի ազդի, դրանց տիպը նույնն է. Լվացել եմ ձեռքերս։ Գարիկն ու Հրաչը գիշերը տենց էլ տուն չեկան, հա? Չէ, ամբողջ գիշեր փորձ են արել։ Այ պարողը պետքա տենց լինի, որ գիշեր ցերեկ չնայեն, որ լուսամուտը այն որ կարևոր չլինի, հասկանում ես, վիզ դնի, որ ամենալավ օպսիոնն է բազմոցին մենակ քնելը, այդ ինչ լավ էր, ըը ոնց էի կարոտել։ Ընկերուհուտ երբ եմ տանում կորցնեմ։ Ինքը էս գիշերը լաստեղ մնալու։ Էս գիշերը չենք քնել, լուսոն։ Բայց ինչի՞ չեք քնելու։ Ոնց, բա ամբողջ գիշեր ծիծաղացիք։ Հա, չէ, էս գիշեր որոշել ենք տխուր բաների մասին խոսանք։ Նա փաստորեն էս գիշերը լացելու եք, հա։ Հարթի բան էս գիշեր չկա, տանենք թող ընկերուհիդ մի քիչ տժա, ուրախանա մեղքը այդ աղջիկը, 4 պատի մեջ ամբողջ օրը։ Իմ ընկերուհին տենց տեղեր չի սիրում։ Իսկ ասենք նենց տեղեր չի սիրում, որտեղ իրա տնեցիկ լինեն։ Հմ։ Ասենք իրանց տունն է։ Գոքո, մանեմ էս գիշերը կմնա մեր տանը, հետո կգնա, հա։ Ձում կինո գնանք որ։ Ես համաձայն եմ, բայց մի պայմանով, որ կող կսես նստելու ու վերջին շարքում։ Ես էլ եմ համաձայն։ Հաստատ չորշի կինո գնանք։ Դե ուրեմն, առաջարկում եմ փարթի կազմակերպենք։ Փարթի։ Փարթի բան էս գիշեր չկա, տանենք թող ընկերուհիդ մի քիչ տժա, ուրախանա մեղքը այդ աղջիկը, 4 պատի մեջ ամբողջ օրը։ Իմ ընկերուհին տենց տեղեր չի սիրում։ Աշ ջան, փարթին անում ենք մեր տանը։ Թույն տուն է ինքը, ամեն տանը մի սիրուն աղջիկ կա։ Ավել ճիշտ երկու սիրուն աղջիկ կա։ Ուղղակի այն մեկը քուրս է։ Ու հիմիկվանից զգուշացնում եմ, որ հանկարծ կապտագույն թյուրի մատություն ոչ ոքի աչքի տակ չառաջանա։ Պայմանավորվեցինք։ Ես համաձայն եմ։ Փարթին անում ենք Գոքորես տանը։ Ես էլ եմ համաձայն։ Մայքլ ջան, կլինի այսօր մի ժամ շուտ վերջացնենք գործը։ Չէ, չլինի։ Մայքլ, իսկ կլինի 2 ժամ շուտ վերջացնենք։ Հա։ Իհարկե կլինի, Վիկա ջան։ Մեր աշխատողներն են։ Կոշիկներով։ Արա, ո՞նց էի մոռացել, նա ուղ եղա մնացել։ Սպանեմ քեզ, Գոքոր։ Հա, լավ փարթի ենք անում։ Փարթի։ Հա, հետո կասեմ կմարտեմ։ Ոխինչ լավ։ Ոչ դու սիրում ես ասել ծաղմկոտ բաներ։ Հա, շատ։ Փարթին գիտես։ Մեկա դու բարը լավ գիտես։ Լավ ես արել, որ չես մնացել այդ փարթին, Գոքոր ջան։ Քեզ էդ պետք չի։ Երեխեք, խնդրում եմ, շուխուր չանեք, մի քիչ աչք կպցնեմ, էլի։ Կուզես քո համար թունդ սուրճ պատրաստեմ, քունդ փախնի։ Հասկացա։ Թունդ չեմ պատրաստի։ Lugar
Վերջ երեխեք ջան, ապրեք։ Դե պատրաստվեք, հեսա մի կեն ժամից դուրս ենք գալի, լավ։ Հա, երեխեք, մենք հաստատ հաղթելու ենք, դե կտեսնենք։ Հա, դե կհաղթենք, եթե մրցույթի ժամանակ չքնենք։ Քնել մնալ չկա։ Երեխեք, ավելի լավ է հիմա գնանք փոխվեն, որ դուրս գանք, հա։ Հա, բայց երեխեք, լուրջ, ես մեծ աչիկով էս մեր հաղթանակը կփոխեի մի ժամ քնելու հետ։ Լավա ջան։ Եմ ու ջրիկացի, ես քան տանջվել պարապենք, որ հաղթենք։ Ոնց ասես, արիտա ջան։ Ռոբ ջան, ոնց ես, օգնելու բան կա։ Արա, հո, ոնց չկա, ոչ ջան, արի նստի, ես գործարը գնամ, մի քիչ քնեմ էլի ախպեր։ Մեծ սիրով։ Արա ջան, արա, ես ինչ լավ ես դու։ Ռոբ ջան, նա բան հարցնեմ էլի։ Քուրդ ընկեր ունի։ Հա, ունի։ Ռոբ ջան, կներես էլի ընդ գործ ունեմ անելու մեջ։ Գնամանեմ էլի, հա։ Ահա, ընկերը գիտես ոնց։ Ընկերը որն է, այտենց։ Տղայա, թեթևի մեջ ուզում է էլի գրոջը։ Այսինքն, քուրը դա տղուն չի ուզում։ Աշջան, հլը դու նստի ես գործարան, նստի։ Նստի, հետո մենք անպայման այս թեմայով կխոսենք, անպայման։ Հա։ Հետո հրաչ։ Քո արածը քեզ դուր եկավ։ Անիտա ջան, դե ինչ անեմ, սխալման ուրիշ երկ էի տվել։ Հալա ասենք շփոթվել ուրիշ երաշտություն էիր միացրել, այդ ինչի կտենց ուշաթափվել բեմի վրա։ Հատկապես դու արի ուշ։ Էլի ուշքից գնաց։ Գերփոփյան, հենց ինչում է, բացում։ Ես ոնց հասկանում եմ, դուք պարտվելուց ավելի շատ եք էլ ուրախանում։ Պոպյան, ընենց անսպասելի էր, որ չկարողացեմ փորել։ Դե ինչ ասեմ, շնորհավորում եմ ձեզ, ձեր իսկ այդքան երազած սպասված պարտության համար։ Երեխեք, բայց ինչ ջրիկ ենք մենք, ո՞նց կարելի է։ Միացրի։ Ահա, իսկականից բացում է։ Ապա ո՞նց կարելի է այս երկի տակ փորել, ո՞նց։ Հրաչ, հլը մենակ ճիշտն ասա, իննա դու էր տվել, որ այս երկը դնեն։ Չէ, բայ։ Հլը նայք, որ ժպտում է։ Հաստատ իննա դու է արել։ Հա, Հրաչ։ Հա, դե ասեցի մի քիչ ուրախանանք, էլի։ Մամա ջան, դու մերաշ։ Սինա, բրկի։ Ես ձեզ պարտի ցույց կտամ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ծաղկե պունջը ձեզ։ Ես հատակիշորն էլ ձեզ։ Ինչի համար։ Հատակը մաքրելու։